ուրեմն բոլորի դերևի հայտնի է, որ անգլիական WYG ընկերությունը մեզ համար նոր ավտոբուսային ցանց է նախագծել եւ եթե կարճ ասեմ, այսինքն դա բավականին մեծ փաստաթուղթ է, եթե թվերով խոսեմ, այնտեղ նախատեսված է, որ պետք է լինի մոտ 850, իհարկե նաև 10% ավել հետագայում ավտոբուսներ պետք է ունենանք որպես պահեստային, 850 ավտոբուս պետք է լինի, որից 450-ը պետք է լինի 7.5-ից 8.5 մետրանոց ավտոբուսներ և մնացածը 12 և 18 մետրանոց ավտոբուսներ։ Այս պահին մենք հաստատում ենք, այսինքն այս պահին մենք հաստատում ենք 161 հատ 8.5 մետրանոց ավտոբուսների գնումը, սա բավական երկար և դժվար աշխատանք է պահանջել և նաև գիտեք արկա պայմաններում Հանրապետության շատ և շատ գործարաններ և արտադրողներ վախենում են ներդրումներ անել, այսինքն պայմանագրեր կնքել, թե պետական մասշտաբով, թե համայնքի մասշտաբով, բայց համենայն դեպս մենք եկել ենք, վստահեցրել ենք եւ այլն, որ մենք վստահ կկատարենք մեր պարտականությունները եւ իրենք էլ իրենց կողմից կկատարեն մատակարարումը։ Այսինքն մենք հիմա համալրում ենք այս 450 ավտոբուսը, որ մենք պետք է ունենանք 7.5-ից 8.5 մետրանոցը, դրանցից 161 հատը։ Ծրագիրը պետք է շարունակական լինի, նաեւ զուգահեռաբար գիտեք, որ EBRD բանկի հետ եւ կառավարության հետ համատեղ մեկ անգամ չի կայացել 12 մետրանոց ավտոբուսների գնումը, այսինքն տենդերը չի կայացել, եւս մեկ անգամ դրվել է տենդերը, որը կբացվի, եթե չեմ սխալվում, մարտի վերջ, չէ՞, պարոն Սարգսյան, հա, մարտի 31-ին, հա, հենց, հա, մարտի 31-ին, տեսնենք, հուսանք, որ դա կկայանա։ Դա էլ արդեն կսկսենք համալրել, այդտեղ 100 ավտոբուսի մասին է խոսքը, 12 մետրանոց ավտոբուսները։ Համենայն դեպս 450 ավտոբուս պետք է մենք ձեռք բերենք ծրագիրը, որպեսի վերջնական ցանցը իրականացնենք 7.5-ից 8.5 մետրանոց, սա առաջին 161-ն են, որը բնականաբար չենք սպասել, որ ամբողջը գնենք, հա, մի քանի տարի հանդասկում եւ միանգամից մուտք գործի, այլ աստիճանաբար մտնելու է եւ երթևեկելու են Երևան քաղաքում, որպեսզի մենք ձերբազատվենք այս միկրոավտոբուսներից, որոնք եւ վտանգավոր են, եւ պրոբլեմատիկ են, եւ անհարմար են, մի խոսքով բոլոր բարի ավանդույթները բացական ունեն իրենց մեջ պարփակված, եւ մենք ուզում ենք այս առաջին քայլով առնվազն ձերբազատվենք այդ միկրոավտոբուսներից։ Շնորհակալություն։